սունկը սպուն գա նման կառուցվածք ունի։ Այդ իսկ պատճառով հեշտությամբ կլանում է համեր եւ հոտեր։ Սունկը պայստավորելիս աշխատեք հեռու պահել հոտավետ մթերքից։ Բարև, այսօր առաջարկում եմ միասին պատրաստենք սնկով ապուր։ Կարծում եմ ձեզ շատ դուր կգա պատրաստման ձևը։ Սկսում ենք ինչից։ Սկսում ենք նախ տախտակը խոնավ սրբիջի վրա տեղադրելուց։ Վերցրել եմ երկու տեսակի սունկ։ Նախ սկսենք ագարիկոնից։ Ագարիկոս սունկը եւ գլուխ սոխը միասին աղալու ենք։ Կտրատենք հարմար չափերի։ Սնկի եւ գլուխ սոխի հետ կարաչարկեմ աղալ նաեւ սխտոր։ Մոտ 3 կարելի ասել 4 բճեղ։ Տապակը նախապատրաստենք, թող տաքարամ։ Աղալու ենք սունկը, սոխը, սխտորը եւ տապակելու ենք ինչով։ Ճիշտ է, հալած հողով։ Այդպես շատ համեղ է։ Հիմա լավ է։ Տախտակը կարող ենք հետ վերադարձնել։ Սրան ավելացնելու եմ մանր կտրատած գազար։ Շատ կարևոր է ապուրի մեջ ունենալ մթերք, որը պետք է ծամենք։ Որքան էլ ապուրը փափուկ է, ասենք հյուս ապուրները մարդիկ ուտելիս կուլ են տալի, իսկ դա չի կարելի, կարևոր է ծամել։ Առաջարկեմ նեխուրի ցողուն տերևներով։ Տերևները կավելացնեմ ավելի ուշ։ Այժմ մանրացնում ենք ցողունը, կտրատում ենք փոքր խորանարդիկների եւ տապակում ենք։ Զուգար կպատրաստենք ապուրի արգանակը, որը շատ կարևոր է։ Վերցնում ենք կացան, որի մեջ եփելու ենք ապուրը, եւ խաշում ենք կախասունկը։
Այսինքն արգանակի հիմքը կլինի կախասունքը։ Թելիկներ ենք վերացում, արի այստեղ։ Ահա։ Եվ լցնում ենք կացայի մեջ։ Կախասունքը մի փոքր տապակելուց հետո վրան ջուր կավելացնենք եւ կստանանք խիտ արգանակ։ Կամ միգուցե ոչ թե ջուր, այլ արգանակ կավելացնենք, հավի արգանակ։ Կախասունքը կտապակենք կրկին հալած յուղով։ Այո, այս ապուրի մեջ շատ յուղ եմ օգտագործում։ Կարող եք, եթե յուղին այդքան դեմ եք, կարող եք բուսա յուղ օգտագործել։ Չմոռանանք տապակի մասին, խառնում ենք կախասունքին, ավելացնում ենք նեխուրի տերևները։ Մի քանի պճեղ մանր պճեղ սխտոր, մի փոքր տապակելուց հետո կավելացնենք սպիտակ կիսաանապակ գինի։ Տեսնենք ինչ կա սառնարանում։ Կվերցնեմ խոզապուխտ, թթվասեր, միգուցե թթվասեր, միգուցե թթվասեր, և պանիր։ Սկսենք խոզապուխտից, մոտ 3 շերտ, սա իբրև համեմունք ենք օգտագործում։ Կտրատում ենք ձողի կաձև։ Խոզապուխտը ավելացնում ենք կախասնկի։ Կախասնկին ավելացնում ենք հավի արգանակ։ Իսկ տապակվող բաղադրիչներին կավելացնեմ սպիտակ կիսաանապակ գինի։ Արգանակին կավելացնեմ մառանիկ ընկերության դափնու տերև։ 1-2 տերև։ Փոքրեն կարելի է մեկնել ավելացնել։ Ահա։ 15 րոպե հետո դափնու տերևը կհանենք։ Տապակվող բաղադրիչներին կավելացնեմ ալյուր։ Սա կապահովի ապուրի խտությունը։ Կանաչ սոխ ենք կտրատում։
կտրատում ենք շեղակի մոտ 1 սանտիմետր երկարության կտորների։ Հանում ենք դափնու տերևը, այսինքն տերևները։ Լցնում ենք կանաչ սոխը։ Ալյուրը տապակելուց հետո սա տեղափոխում ենք կաթսայի մեջ։ Այժմ համեմենք, կհամեմեմ մառանիկ ընկերության աղով։ Քրքումով հալացած սև պղպեղով, աղացած կարմիր քաղցր և կծու պղպեղներով։ Համտեսենք։ Կավելացնեմ թթվասեր։ Եվ ավելացնում ենք սառնարանում ունեի չորացած պարմեզան, ավելի շուտ կեղևը, որը մնացել էր։ Ջարդրտում ենք։ Այդ այստեղ։ Սա է լցնում ենք ապուլի մեջ, եփում ենք ընդհանուր մոտ 7 րոպե, որից հետո մնում է ըմբոշխնել է, կարելի է մատուցելիս զարդարել թարմ կանաչու տերևներով։ Սնկով ապուշ, ագարիկոն սունկ, սող և սրտոր, միասին աղալ, յուղով տապակել, մանր կտրատած գազար, նեխուրի ցողուն, սպիտակ կիսաանապակ գինի ավելացնել։ Երբ գինու ալկոհոլը գոլորշիանա, ալյուր ավելացնել, 1 րոպե տապակել։ Կախասունկը թելիկների վերածել, լցնել կաթսայի մեջ, յուղով տապակել, նեխուրի կտրատած տերևներ, սխտորի պճեղներ լցնել։ Քիչ հետո շերտատած խոզապուխտ ավելացնել, հավի արգանակ լցնել, դափնու տերևներ դնել, եփել։ 15 րոպեից դափնու տերևները հեռացնել, շերտատած կանաչ սոխ ավելացնել։ Կաթսայի մեջ տապակի պարունակությունը լցնել, ապուրը համեմել աղով, քրքումով, սև պղպեղով, կարմիր քաղցր պղպեղով, կարմիր կծու պղպեղով։ Ապուրին թթվասեր ավելացնել, պարմեզան պանրի կտորներ դնել, եփել 7 րոպե։ Մատուցելիս կանաչու տերևներ ավելացնել։ Այժմ առաջարկում եմ շատ համեղ նախաճաշ, նախաճաշ լոշիկով, կսկսենք հենց նրանից։ Նախ տեղադրում ենք սրբիչը, տախտակը և մշակում ենք լոշիկը։ Ամեն լոշիկը
կտրում ենք 4 մասի, որից հետո տապակելու ենք, այսինքն կարելի է տապակը արդեն դնել գազ օջախին։ Թող տաքանա։ Տապակելու ենք հուսայողով։ Լոշիկները կկտրատենք մկրատով։ Բաժանում ենք 4 մասի։ Հենց բուսայուղը տաքացավ, լոշիկները երկու կողմից կտապակենք և կհանենք ափսեի մեջ։ Այժմ անցնենք բաղադրիչներին, որոնք օգտագործել ենք լոշիկի վրա։ Սկսենք սոխից, կարմիր սոխ։ Կարմիր սոխը կտրատում ենք մանր։ Մանրացրած կարմիր սոխը համեմում ենք մառանիկ ընկերության աղով, շաքարավազով և տրորում ենք, տրորենք պատառաքաղի օգնությամբ։ Լավ տրորելուց հետո ցողում ենք կիտրոնի հյութով։ Վերջ, սոխը հանգիստ թողեցինք, անցնենք մյուս բաղադրիչին, մյուս բաղադրիչը պղպեղն է, քաղցր և կծու։ Քաղցր պղպեղներից կվերցնենք կանաչը, մուկ կանաչը, կտրատում ենք փոքր խորանարդիկների, լոշիկները երկու կողմից կարմրացնում ենք, կես պղպեղը բավականը։ Կվերցնեմ կծու չիլի պղպեղ, համենը հեռացնում վտխա կոթը և սայլ մանր կտրատում ենք։ Կարծում լոշիկները կարելի է շրջել։ Սա լեցնում ենք քաղցր պղպեղի վրա։ Մնաց պանիր քերել։ Վերցրել եմ յուղոտ պինդ պանիր, քերում ենք մանր անցքերով։ Նույնքերպ մնացած լոշիկներն ենք տարպակում։ Սոխի վրա ավելացնում ենք պղպեղները,
թթված է։ Գործենք դրնջերոցի տապակը։ Դրան պրում ենք յուղաթուղթ։ Վերցնում ենք հերթով լոշիկները։ Նախ բարակ շերտով դնում ենք պանիր, սոխի և պղպեղի խառնուրդը, կրկին պանիր և տեղադրում ենք յուղաթղթի վրա։ Սա ուղարկում ենք ջերոց, ջերոցը նախապես միացել եմ 191 աստիճան, թողնում ենք միջև պանիրի հալվի, որից հետո մատուցում ենք։ Լոշիկով նախաճաշ։ Լոշիկները 4 մասի կտրել, բուսայուղով 2 կողմից տապակել, հանել տապակից։ Կարմիր գլուխ սոխը մանր կտրատել, աղ, շաքարավազ, կիտրոնի հյութ ավելացնել, տրորել, մի կողմ դնել։ Քաղցր և կծու պղպեղներ մանր կտրատել, յուղոտ պանիրը մանր քերել։ Սոխին ավելացնել պղպեղները, թթվասեր լցնել, խառնել։ Լոշիկի կտորին քերած պանիր շաղտալ, բանջարեղենի խառնուրդ դնել, մի շերտ պանիր էլ շաղտալ։ Լոշիկի կտորները դնել ջերոցի յուղաթուղթ փռած տապակին, 191 աստիճան տաք ջերոց ուղարկել, հենց պանիրը հալվի, մատուցել։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք ալյուր, մածուն, թթվասեր, պանիր, կանաչ սող և ընտրյալ հատիկ համի գաղնիկ, դե իհարկե մարանիկ։ Այսօր այս քանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։